Մարդիկ, չկարծեք, թե ձեր գեղեցիկ խոսքերով կամ ճիշտ ընտրված մի քանի նախադասությամբ կարող եք քողարկել իրականությունը։ Մի փորձեք ձեր ոչ պրոֆեսիոնալ, անբարեխիղճ կամ ձևական վերաբերմունքը փաթեթավորել գեղեցիկ խոսքերով և այն ներկայացնել որպես ազնվություն։ Մարդիկ շատ ավելի լավ են տարբերում խոսքն ու իրականությունը, քան դուք կարծում եք։ Մի շփոթեք մարդկանց լռությունը նրանց միամտության հետ։ Երբեմն մարդը պարզապես չի շարունակում ձեր ասած սուտը, չի բռնում ձեզ ստի վրա, որովհետև արդեն ամեն ինչ հասկացել է։ Լռում է ոչ թե այն պատճառով, որ հավատացել է, այլ այն պատճառով, որ ճշմարտությունը ապացուցելու կարիք չունի։ Իսկ այն մարդուն, ով շարունակում է ինքն իրեն խաբել, հավատացեք, ոչ մի բացատրություն իրեն չի փոխի։ Երբ խոսքն ու արարքը չեն համընկնում, այդ պահին ամեն ինչ դառնում է ակնհայտ։ Եվ այդ պահին գիտեք ինչ է ծնվում։ Ծնվում է խղճահարություն։ Խղճահարություն, տեսնելով, թե դիմացինը ինչպես է հավատում, թե կարողացել է գեղեցիկ բառերով ծածկել այն, ինչ դիմացինը վաղուց հասկացել է։ Վերանայեք ձեր գործերը, ձեր արարքները ու ձեր վերաբերմունքը, որովհետև այս կյանքում ոչինչ անպատասխան չի մնում։ Յուրաքանչյուր խոսք, յուրաքանչյուր արարք ունի իր հետևանքը։ Եվ վերջում մարդուն գնահատում են ոչ թե այն բանի համար, թե ինչ է ասել, այլ այն բանի համար, թե ինչ է թողել իր ետևից։